Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրոնյանն եմ, բարև ձեզ։ Միջերկրական ծովի եւ Պարսից ծոցի շրջաններից ցիկլոնների պարբերաբար ներթափանցման պայմանավորված առաջիկա 5 օրերին գրեթե ողջ հանրապետության տարածքում ժամանակ առ ժամանակ որոշակի դադարներով սպասվում են տեղումներ առանձին հատվածներում ինտենսիվ։ Մարտի 19-ին մեր երկրի եղանակային պայմանները կձևավորի հարավից ներթափանցող հզոր ցիկլոնը, որը հատկապես շատ ակտիվ կլինի ցերեկային ժամերին։ Արմանյակային լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ եւ հանրապետությունը եւ ողջ տարածաշրջանը այս պահին ծածկված են այդ ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով։ Այսպիսով, այսօր գիշերը եւ աղը ցերեկային ժամերին հանրապետության շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ. Շիրակում, Լոռիում, Տավուշի նախալեռներում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոցձորի լեռնային գոտիներում, Գեղարքունիքում, Սյունիքի լեռնային եւ նախալեռնային հատվածներում սպասվում են ձյանառատ տեղումներ, առանձին հատվածներում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Եվ քանի որ հյուսիս-արևելքից, արևմտյան Սիբիրից մեր տարածաշրջանով դեպի ցիկլոնի կենտրոն են տեղաշարժվում արկտիկական ցուրտօթային հոսանքներ, վաղը ցերեկային ժամերին բոլոր մարզերում օդի ջերմաստիճանը այսօրվա համեմատ կնվազի մոտ 5-ից 7 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության տարբեր հատվածներում։ Շիրակում սպասվում են տեղումներ հիմնականում ձյան տեսքով, գիշերը մարզում կանխատեսվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 2-ից 5 աստիճան տաք է։ Առատ տեղումներ են սպասվում նաև Կոտայքում, լեռնային գոտիներում ձյան տեսքով, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 0-ից 2 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը պետք է սպասել 2-ից 4, ցերեկը 3-ից 5 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում է առատ ձյուն, գիշերը մարզում կանխատեսվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 0-ից 3 աստիճան տաք է։ Լոռի Տավուշ հատվածում կդիտվեն տեղումներ Լոռիում եւ Տավուշի նախալեռնային գոտիներում ձյան տեսքով, Լոռիում գիշերը սպասվում է 0-ից 4, ցերեկը 0-ից 3, Տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 2-ից 6, ցերեկը 1-ից 5 աստիճան տաքություն։ Արագածոտում սպասվում են տեղումներ լեռնային գոտիներում ձյան տեսքով, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 0-ից 2 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը 2-ից 5, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում սպասվում է անձրև, Արարատում գիշերը կանխատեսվում է 6-ից 8, ցերեկը 7-ից 10, Արմավիլի մարզում գիշերը պետք է սպասել 6-ից 8, ցերեկը 7-ից 9 աստիճան տաքություն։ Առատ տեղումներ կդիտվեն նաև Վայոցձորում, լեռնային գոտիներում ձյան տեսքով, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 0-ից 3 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը պետք է սպասել 6-ից 8, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն։ Սյունիքում սպասվում են տեղումներ լեռնային եւ նախալեռնային գոտիներում ձյան տեսքով, հովիտներում կտեղա անձրև։ Հովտային գոտում գիշերը սպասվում է 6-ից 8, ցերեկը 7-ից 10, նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն։ Երևանում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, ցերեկային ժամերին ինտենսիվ, գիշերը կանխատեսվում է 4-ից 6, ցերեկը 6-ից 8 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։